պատերազմի դաշտից։ Անծանօթ, այստեղ ամեն ինչ այլ է, նման չէ մեր տանը, պարզ է։ Ցերեկը տաք է, գիշերը ցուրտ, չեմ տեսել բարին, չեմ կարող քնել։ Գրեթե ամեն ինչ կտայի միայն մեկ գիշերվա համար, քո կողքին լինելու համար, քո կողքին նստելու համար։ Ես կտեսնեմ քեզ կրկին, եթե մահը ինձ չտանի։ Քո դեմքը տեսնում եմ ամեն անգամ, երբ աչքերս փակում եմ։ Ես ուժեղ եմ պահում ինձ, թեև ճանապարհը անտանելի ու երկար է։ Որ 22-րդ։ Սիրելիս, դժվար է, շատ վատ է, կորցրել եմ շատ լավ մարդկանց, ավելին քան կարող եմ, լավ չեմ քնում, Աստված գիտի, որ փորձում եմ, աչքս պետք է բաց լինի, եթե ուզում եմ գոյատևել, քո մասին եմ մտածում, ցանկանում եմ, որ տանը լինեի, քնում եմ առանց քեզ, այլ ոչ թե մենակ։ Ես կտեսնեմ քեզ կրկին, եթե մահը ինձ չտանի։ Քո դեմքը տեսնում եմ ամեն անգամ, երբ աչքերս փակում եմ։ Ես ուժեղ եմ պահում ինձ, թեև ճանապարհը անտանելի ու երկար է։ Ասա մայրիկին, որ լավ եմ, շուտով կվերադառնամ, պատերազմը շուտով կավարտվի։ Մի անհանգստացիր, ամեն ինչ լավ կլինի, ասում են հաղթելու ենք։ 41։ Ասելիք բառերը սպառվում են, հավերժություն է թվում, երբ ես գնացի, մայրիկից նամակ ստացա, ասում է, որ դուք դեռ աղոթում եք, ուժ տվեց ինձ ամեն օր ուժեղ լինելու համար, ավելին եմ գնահատում, քան դուք գիտեք, չեմ կարող սպասել, մինչև վերջապես ճանապարհս գտնեմ տուն։ Ես կտեսնեմ քեզ կրկին, եթե մահը ինձ չտանի։ Քո դեմքը տեսնում եմ ամեն անգամ, երբ աչքերս փակում եմ։ Ես ուժեղ եմ պահում ինձ, թեև ճանապարհը անտանելի ու երկար է։ Որ 44, երևի քեզ չտեսնեմ կրկին, երևի մահը ինձ տանի, քո դեմքը չտեսնեմ, երբ աչքերս փակվեն ընդմիշտ։ Ես ուժեղ եմ պահում ինձ, թեև ճանապարհը անշրջելի է։ Որ 44։